Ten dałem Erosaka na przykład, jak to zależy? Dla Kanciuszka. Ten byt i zaraz na tydzień. Zaraz na tydzień. No bo pachec to jest, pachec to jest. Taratesa kabrachę, taratesa kabrachę, warunę. Tak, to jest cel. Եվ որը պարտասում է ինձ ներդաշնակման աշխատանքը։ Ուրեմն ահազանգը ստանալուց հետո 20 րոպեի ընթացքում դեպի վայրում եղել է 6 հրշիջ մետր։ Դա շատ լավ ցուցանիշ է, ինձ այս առաջի մետրին հասել է 7 րոպեի հետո։ Երևանի սխցանումների պայմաններում այդ ժամերին դժվար է կարողանալ մեքենան դաշի 10-15 մարդը։ Ուրեմն այս պահին Ավիաշիժմանը մասնակցում է 22 մետրի, որոնցից 2-ը, 3-ը տարբեր բնույթի աշխատանքով կատարում, մնացած հրշեջ մեքենաներով։ Աշխատանքներում ներգրավված է 420 հրշեջ զառավ, որոնց աշխատանքը ես կդարձնի իսկապես հերոսական։ Չի որ քրակի մեջ դեմքերի մոտ նայում եք մարդկանց, քրակի մեջ ներկայացած հետո կասկանաք ինչի մասին է խոսքը։ Ուրեմն ցավում եմ, որ տարբեր դատարաններով տարբեր ձևի քննարկումներ բաներ են կազմակերպում, դա նշանակում է, որ մարդիկ ոչ միայն չեն քննարկում այս աշխատանքը, ոչ միայն վիրավորում են ենթադրենք ցանկությունը վիրավորելու կոնկրետ իմանքը, վիրավորում են ամբողջ այն աշխատանքը, որ կատարում են մարդիկ։ Ես ասեմ, որ փոքր մարդիկ են դրա, և ուշադրության արժանացնել, որ ամեն ինչ չեմ էլ ուզում, իսկ ուղղակի ինչ ժղայնացած է, իմ իմաստով տեսել է, թե ինչ են ամենից մարդիկ։ Եվ բացի դրանից, ես դուրս եկա աշխատանքի տեղից, գնում էի Խոսրովի անտառ, որպես այնտեղ աշխատում իմ աշխատ տեսնել ինչ էր կատարվում։ Վեդեի հասել, երբ որ ստացա այս ահազանգը, վեդեից հետել եմ ուղիղ էստեղ, այս ժամանակ հետել եմ ստեղ դեպի վայր, դեպի վայրում տեսել եմ ինչ են անում մարդիկ, շեշներ, որից հետո գնացել եմ գործիքներ, աշխատանքի վայրում եմ եղել, որտեղ կազմակերպչական լուրջ խտիրներ կային, և կաված այս հրդեի հետ, կաված նաև մյուս հրդերների հետ, որոնք այսօր զուգահեռ ապանում մեծ հրդեր կար անտառային, երկու-երեք օջախներով, Գորիսում կար հրդեր, Եղեգնաձորում է հրդեր, անտառային հրդերների մասն եմ ասում, որոնք մասշտաբներն են, Խոսրովի անտառի հարակից տարածքն էր, կար Իջևանում, և ասեմ փառք Աստծո, բոլոր հրդերները նորից հրշեջների աշխատանքի շնորհիվ մեկուսացված են սպարին, բացի ես հրդերից մեկուսացված են բոլորը, և գնում է արդեն հրդեհաշիժման աշխատանքները վերջնական։ Ասեմ հետաքրքիր բան, երկար տարիներ ես աշխատել եմ ընդհանրապես Եղեգնաձորում, աշխատել եմ Գորիսում, աշխատել եմ տարբեր տեղերում, երբեք ես անտառային հրդեհի ականատես չեմ եղել իմ աշխատաճանապարհ, այսօր ես անընդհատ ես ուսուցասում վրա տված կատարում ես բանը, կապում եք եղանակի հետ, կապում եք տարբեր բաների հետ, չեմ կարող ասել պատճառները վերջնական իշնել, բայց ամենակրկես մեկ եղանակի վրա ենք ուսուցասում։ Այսպիսի հրդե, այս տիպի, որ եղավ սարձակոմբինակում կամ ես պահեստում, այսպիսի հրդերներ Երևանում 10-20 տարին մեկում։ Հետաքրքիր է, որ զուգատիպություններ են սրանք, ինչ են, այսպես է։ Սպարկածներ կան, ինչից է առաջացել։ Տարբեր տեղեր տարբեր վարկածներ է լինում, դրանք հետաքննության արդյունքում կհայտնաբերվեն։ Նախնական։ Նախնական չեմ կարող ասել, ամեն դեպքում ես չեմ պատճառում մարդկային ֆակտ։ Պարոն նախարար, արդյոք կարող եք ասել, նոր տեղեկություններ ունեք, հնարավոր է այսօր մեկուսացնել հրդեհը, գոնե մեկուսացնել։ Հնարավոր է։ Իսկ մարել երբ կարող եք մարել։ Մարել չեմ կարող ասել, մարելը մի քիչ բարդ է, որովհետև մարելը ինչի է դրկաված։ Տեսեք, այնտեղ ընդհանրենք կենցաղային տեխնիկա է, դա շուտեղ հասկանալի է, բայց եթե կա մի գույք, որը երկար վարվող է, ծալտիր ունի, ես ունի, անպայման հրշեջը դա շուտ կա, պետք է անպայման հանգցվի բոլոր օջախները, դա ժամանակատար պրոցես է, հիմա թիմնական նյութեր կան, ուստեղ լակ է, ներկ է, այսպիսի բաները դա երկար է վարվում, այդ բացի դա պետք է վերջնական հանգցվի, թե կիսատ պրակ չպետք է լինի, իսկ դա ժամանակի պահանջ է, տեսեք սարձակոմբինատոր բավականին երկար տևեց, մի քանի օր, ինչի համար, որովհետև իմ ասած, մենք շատերը չեն պատկերացրել, թե ինչից են կրծել, որովհետև նույն սարձակոմբինատի երրորդ հարկում դրված էր հատկապես 15 տոննա ավտոյի յուղ, մի տեղ դրված էր կիսլատա, մի տեղ դրված էր մի ուրիշ բան, կա ամիակ ընդ որը մատակարարում է խալաձի լինի սարձարանների,
որի հետ կապված մենք հարցերը կարգավորել ենք նախորդին, չենք բարձրաձայնում դա, որպեսզի դրանք պանիկա չառաջանան, բան չառաջանան։ Եվ դա արվեց ամեն ինչ տեղը տեղի գնաց։ Այսօր ստեղ մենք ունենք այդ խնդիրը, պայեստի հետ կապված, մենք դրանք բոլորը կարգավորվի, ժամանակը ոչինչ, որ մի ճիշտ կարողա ծեքի, պետք է ինչ խելքով անել այդ բանը։ Եվ մեր շիշները խելքով անում են։ Այսինքն հրավտանք նյութեր կան տարած։ Ամեն ինչ կա, մենք չգիտենք, ես պահին ես չգիտեմ ինչ կա։ Իրենք ցուցակը դժվարությամբ սարսափորդինակից կարողացանք իմանալ, թե որտեղ ինչ կա։ Դժվար էր իմանալը, թե որ հարկում ինչ է գտնվում։ Դրված է 5-7 հարկում բան, որը պետք է ներ առաջ արվի։ Դրանք վտանգավոր նյութեր են։ Սամվել Ալեքսանյանն էր այստեղ, երբ Վալերի Օսիպյանը նրան հարցրեց, թե արդյոք վտանգավոր նյութեր կան, նա պատասխանեց՝ վտանգավոր նյութեր չկան։ Ներկի վտանգավոր նյութեր թե չէ։ Ու կարծիքով վտանգավոր նյութեր։ Դիտում բարդության։ Չեմ կարող ասել, ես մասնագետ չեմ, գիտեք, ես թրշետ չեմ։ Մասնագիտություն դա կա, ասում են մեր մասնագետները, դրա համար կա մեր մոտ քիմիական գործով զբաղվող մարդիկ, քիմիայի կա սեյսմիկ գործերով զբաղվող, որոնք բոլորը սառցակոմբինատի հետ կապված եզրակացություններ են տվել առանցին ամեն մի ուղղությամբ, թե որը ինչ վտանգ է ներկայացնում, որպեսզի մարդիկ ներս մտնելուց նաև գազի բալոն կարող է լինի ենթադրել, որի մասին մոռացել են բոլորը, և գնա հանկարծ հրշել ու պայթել գազի բալոնով ցելավ, դա վտանգավոր է թե չէ, թե չեն մտածում, նաև արտահայտվում են, թե վտանգավոր է կամ վտանգավոր չի։ Այս շենքի հետ կապված, հա ինչպես տեսնում ենք, բնակելի շենքեր կան։ Առաջի հարցը դա է եղել, որ բնակիչները եւ ճարտարապետի տեղեկտվել են դարհաման հարցը առաջացել, մեզ ասել են, որ չկա դեր։ Քաղաքաշինական նորմերի խախտում հնարավոր է եղած լինի շենքի կառուցման ընթացքում։ Երևանում դա ամեն քայլափոխում է։ Մենակ է շենքով չեմ ես խոսում, ես խոսում եմ Երևանում ամեն քայլափոխի քաղաքաշինական նորմերի խախտումն էր կա, հրշեջները տեսեք շենքի բոլոր մասերը չէ որ կարող ամեն օդումով, դա արդեն խախտում չէ։ I am not going to be able to do this. Մինչև վերջ այստեղ եք ներում, մինչև ուշքան եք պատրաստում։ Կլինեմ մեր կանկամի զեկությունները կլսեմ, որ ուղջ պացակարը։ Շուրագալ չուտ ես բողոցի։